Պարենային եւ ոչ պարենային արտադրող ու ներմուծող ընկերություններ, հյուրանոցների, ռեստորանների, պրոֆեսիոնալ տեքստիլ եւ հիգենիայի պարագաներ արտադրող ավելի քան 50 ընկերություն մասնակցում է Եվրասիական 6-րդ Rest Hotel Horeca 2023 ցուցահանդեսին։ Միջոցառման ձևաչափը B2B-ն է, այսինքն business to business, որտեղ հորեկա ոլորտի ղեկավարները, top manager-ները ունեն հնարավորություն ծանոթանալու իրենց սպասարկող ընկերությունների նորություններին։ Միջոցառման մասշտաբը ԵԱՏՄ ֆորմատով է, մենք ունենք մասնակից ընկերություններ Ռուսաստանի Դաշնությունից, Բելարուսիայի Հանրապետությունից։ Միջոցառման ընթացքում կնքվեցին պայմանագրեր, ձեռք բերվեցին համաձայնություններ, որոնք թույլ կտան ընդլայնել փոքր բիզնեսի աճի հնարավորությունը։ Հորեկա սեգմենտում գրանցված են նաև տուրիստական կազմակերպություններ Հայաստանի Հանրապետությունից ու ԵԱՏՄ երկրներից։ Մեր ընկերությունը հայաստանյան շուկայում 2022 թվականից է գործում, բայց այս կար ժամանակահատվածում ձեռք ենք բերել մեր գործընկերների վստահությունը, քանի որ շատ սեմ ժամանակահատվածում կարողանում ենք ապահովել նրանց ցանկացած ուրեմն պատվերները։ Մենք ունենք 20 մասնաճյուղ առևտրային ցանցով, 10 մասնաճյուղ լավաշի առանձին ցանցով, որը իր սեփական բաղադրատոմսով պատրաստում է լավաշները։ Ունենք սեփական մեծ արտադրամաս, փորձում ենք որակ, գին, համադրությունը պահենք ամենաբարձր մակարդակի վրա։ Ունենք պրեմիում դասի նոր գինի, Արենի կիսաքաղցր համավան հատուկ դուբայով, ունենք Phoenix եւ Unicorn ապրանքատեսակներ ավելի երիտասարդ մասայի համար։ Մենք ցանկանում ենք հորեկա ոլորտում ունենալ նոր գործընկերներ։ Մասնակից ընկերությունները Horeca Magazine ամսագրի օրինակներ ստացան։ Նրանց թվում էր նաև Ջիջուր ընկերությունը, որը թեև նոր է մուտք գործում շուկա, բայց արդեն իսկ նախատեսում է իր արտադրանքը ներկայացնել արտերկրում։ 037 չափը լինելու է ապակե տարաները, որը նախատեսված է, որ հյուրանոցներին պետք է մատակարարվի, իսկ կոնկրետ այս պլասմասե տարաները ամեն մի կափարիչը խորհրդանշում է ինչ-որ ջրի որակի մասին, ճիշտ է, ինքը նույն ակունքից է դուրս գալիս, բայց որը որ սպիտակ կափարիչով են դրանք որպես բժշկական են համարվում, այսինքն G-Jur Medical, եւ ունենք օրանջ տարբերակ այս կափարիչի, որը G-Jur Sport, որը մենք նախատեսել ենք, որ մատակարարելու ենք սպորտ կոմպլեքսներին, եւ կապուտ դասական տարբերակը, որը որ էլի զտված, շատ ինքը հանքային նյութերով հարուստ ջուր է համարվում, ու պրեմիում դասի ջուր է ինքը, միջազգային ստանդարտներին համապատասխանը, որ ոչ մի արգելք ինչ չի տվում, որ կարող է լինի Եվրոպայի շուկա նվաճելու հետագա ծրագրերի համար։ Շեֆ խոհարարների մասնակցությամբ վարպետաց դաս եւ ապրանքների ցուցադրություն։ Ընկերությունների պրոդուկտներից 6-ի փոխարեն պատրաստվեց 11 աղցան։ Միջոցառման ավարտին մասնակից ընկերությունները ստացան սերտիֆիկատներ։ Էլիզա Գալուսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։